Պարոն Գևորգ, առաջին անգամ է Երևան շոուի շրջանակներում անցկացվում նորաձևության շաբաթ։ Ամփոփելով առաջին օրվա արդյունքները, ինչ կարող ենք փաստել, ինչ տեղի ունեցավ այս ժամերի ընթացքում։ Գիտեք, երբ որ իդեան եկավ, որ ցանկություն կա նման տիպի միջոցառում կազմակերպել, իհարկե ես չէի պատկերացնում, որ սենց ոգևորությամբ կընդունեն ժողովուրդը, որովհետև ժողովուրդը կարիք ունի ինչ-որ մի գեղեցիկ բանի, ինչ-որ մի նորաձևության, նոր մտքի, նոր ոգեշնչության, և ես կարծում եմ, որ ավելի քան 2500 հոգի մեր հյուրերը այսօրվա գնահատեցին այն բոլոր գեղեցկությունը, որ մեր դիզայներները կատարել են։ Իհարկե կարևոր իդեան կանում են նրանում, որ կարողանանք նորաձևության հագուստների և ոսկեչական իրերի զուգակցությունը ճիշտ ձևով ներկայացնենք մարդուն, մեր հասարակությանը։ Այսինքն մեր ցանկությունն է, որ կնոջ կերպարը լինի ավելի ամբողջալի, ավելի լիովի, քանի որ կինը առանց ոսկեչական իրերի չի կարող իր գեղեցկությունը լավ ներկայացնի, իսկ հագուստները մենք կարողանում ենք լրացնենք մեկը մյուսին։ Այսպիսով առաջին օրվա մեր բոլոր ջանքերը, քրտինքը, մեր ցանկությունները իրագործեցին երևի ավելի լավ, քան ստե ես պատկերացնում էի։ Կարող ենք ակնկալել, որ հաջորդ տարիներին կլինեն խոշոր նորաձևության տներ, ինչու ոչ նաև նորաձևության մայրաքաղաքներից։ Այո, անպայման, ուրեմն հաջորդ տարվա մեր պլաններում են և Նյու Յորքից, Լոս Անջելոսից, Ֆրանսիայից, Լոնդոնից հայ դիզայներներ։ Իհարկե մեր կարևոր ցանկությունն է, որ հայ դիզայներներին բերենք Հայաստան, ոնց որ դառնում ենք մենք ոսկեչության մեջ։ Իսկ ինչ վերաբերում է դիզայներներին դրսի, իհարկե մեծ սիրով պիտի գան, ուղղակի այս անգամ կար ժամանակ ունեինք, դրա համար չկարողացանք պատրաստվենք, որպեսզի կոլեկցիաները ներկայացնենք։ Հաջորդը կլինի Գարնանը, տարեկան երկու անգամ պիտի լինի Գարնանային և Աշտանային կոլեկցիաները, իսկ Գարնանը կտեսնեք նոր շնչեր, նոր մարդկանց, նոր տրամացուներ և իհարկե նոր կոլեկցիաներ։ Վաղը կլինի Երևան շոուի պաշտոնական բացումը, ինչ սպասենք այս տարի Երևան շոու ցուցադրությունից։ Երևան շոուն արդեն կատարվում է 4-րդ անգամ պիտի բացվի, կարծում եմ, որ բոլորը պիտի զարմանակ այն չափերով, այն գեղեցկությամբ, այն մասնակիցների քանակներով, որ այս անգամ ներկա պիտի լինեն մեր Երևան շոուին։ Մոտ 25 երկրներից կան մասնակիցներ, կան մասնակիցներ, որոնք անցած տարի չկային, բայց այս տարի եկել են, այսինքն ամեն տարի մեր Երևան շոուն համարյա թե կրկնակի ավելանում է, մանավանդ ունենալով նման դահլիճ, որը իհարկե մենք մեծ ջանք ենք դրել, որպեսզի այս դահլիճը ստանա այս գեղեցկությունը, այս մաքրությունը և դառնա կուլտուրայի արվեստի կենտրոն մեր հայ ազգի համար։ Շնորհակալ ենք։